ունենք մի քանի անգամ շատ դրոստներ քանթեին նրանք, այստեղ մի քանի անգամ շատ եկեղեցիներ կառուցում քանթե Ամերիկայի, մի քանի չեմ ուզում համատել 100 անգամ։ Եվ դրոստների քանակով եւ բանը, պետք է այդ մասին իմացվի եւ ասվի, այդ դուք կարող եք նկարանել։ Այս Մոսկվայի դրոստներ, տեսեք ինչ դրոստներ ունենք։ Ամենօրյա դրոստներ։ Ամենօրյա դրոստներ։ Հայկական դրոստներ։ Այո։ Եվ Կրասնոդարի մարզում եւ այլն։ Գիտեք ինչ կա, սա հասարակական կազմակերպությունն է։ Սա մենք ինքներս ենք հավաքվել, ես ասեմ, հավաքվել ենք մի խումբ համահոխումներ եւ անում ենք։ Ես ֆինանսավորում եմ այնքան ինչքան հնարավորություն ունեմ։ Եթե մեկը կարողանում է մի բան անել, թող խնդրեմ մեր դռները միշտ բաց է։ Ես եւ մենք ընդունում ենք բոլոր քննադատություններ, պակաս բաներն, մենք գիտենք ինչքան ես ինքս գոհ չեմ իմ աշխատանքից։ Ես կուզենայի գիտեք ինչ կա, 1 միլիոն անգամ շատ անել։ Եվ ավելի շատ քան ուրիշներն են ուզում։ Բայց ամեն ինչին հնարավորություն կա, պետք է սա միայն իմ ուզելը չի, համախմբվածություն է պետք։ Սա պետք է սկսած Հայաստանի նախագահից մինչև այս փոքր հայը, մենք բոլորս իրար պետք է հասկանանք 1, 2, 3 հարցով իրար հետ լինենք։ Այս վերջերս ես ասեցի։ Եկեք իրար միանանք 3 հարցով, մնացած հարցերով տարբեր լինենք։ Ամերիկայի համայնքը եւ մեր համայնքը լրիվ տարբեր է։ Գիտեք ինչ, օրինակ մենք գիտեք մենք մեզ երկում ես ունեմ 6 մենք ունենք հայերի միությունը, ունի 640 քաղաքում մասնաճյուղ։ Ես չգիտեմ շատ է թե քիչ է։ Ես չգիտեմ մեր դպրոցների քանակը շատ է, չեմ կարողանում եկել գտնեմ մեկ ուրիշին որ համատվել։ Հետո չկա մեկը որ գայից խորհուրդ տա, ինձ սովորացնի։ Եկեք սովորացեք, ասեք ինչ անեմ, ես անեմ։ Ես շատ շուտ սովորում եմ, շատ էլ լսող եմ։ Այնպես չի որ իմ իրավունքները մենք ասեմ։ Օրինակ մեր շոու բիզնեսի մեջ ներդրում կանեք դուք։ Օրինակ ես ասեմ, ես մրցույթ եմ հայտարարել կոմպոզիտորների միություններով, եկեք մի հատ ասեք ոնց ձևակերպենք, էստրադային երգի փառատոն կազմակերպենք կամ գիտեք ինչ կա, կազմակերպենք սավրիմեննի ժամանակակից երկերի ասենք մրցույթ, așa եկեք ասեք։ Հենա մեր կա ես հայտարարեմ, հենց հիմա պայմանավորվենք հայտարարեք, ես ֆոնդերն ասեմ առաջ, երկրորդ, երրորդ տեղերի համար եւ ամեն ինչ անենք։ Բայց դա հարցի լուծում չի, մրցանակները գիտեք ինչ, մրցանակ չէ, դա տրադիցիա լինի, դա տրադիցիա պետք է լինի։ Գիտեք ինչ կա, սա մեծ կուլտուրա է, գիտեք շոու իմ աղջիկս հիմա այդ գործով զբաղվում, այդ երկում է Ամերիկայում։ Հա, ուզում եմ փորձում եմ երկի, հա։ Եվ ինչ ոչի երկիր է։ Գիտեք ինչ կա, շատ հեռու եմ, բայց պոպ մուզիկա, էստրադային երաժշտություն, ինքը գրում է, ինքը երգում է, ինքը երաժշտություն է գրում, բոլորը ինքը։ Իսկ հայկը օգնում է, հայկը շատ է օգնում։ Ինքը էլ նոր ավարտել, 15 օր առաջ ավարտել, ինքը ոչ մի բան նոր համալսարանում դեռ ավարտել Ամերիկայում։ Հարցը կա նրանում, ես պատրաստ եմ ասենք մասնակցել, ես կարող եմ անել այսքանը, չէ՞։ Եկեք մրցույթ հայտարարենք, սարքենք տրադիցիա ամեն տարի անցկացնենք։ Սա շոու բիզնեսը դա բավականին բարդ գործ է։ Հիմա այս երեխաս ամեն օր խոսում է այդպես, ասում է պապ 5 հատ առաջարկություն եմ ստացել գերազանցի կա ավարտել։ Ես ասում եմ սոնի մուզիկան հիմա բանալից այնպես որ մի քիչ տեղյակ եմ։ Մենք պետք է դա ասես ոտքի վրա չի լինի, դա ամեն մեկը մի գիտություն, ամեն ինչ մի գիտություն, այս ծաղիկի հետ խոսալը մի գիտություն է։ Այս Ես կա ծառի հետ փոքր կամինը խոսալ, նկատել բուժել ամեն մեկը մի։ Ես գիտեմ որ ծիրաններ ունեք, բայց ծիրանը չի դեղնում, չի դառնում այնպես ինչպես Հայաստանի ծիրանն է։ Ոնց դրա դեմ չեք։ Ոչ, եղածով մենք բավարար ենք, ինչ անենք, ասել մեր ջուրի ծիրանի ծառն է։ Հեսա պետք է մի քիչ փորձած մնա կարող է սովորեն բանը։ Այսա ինչ ծառ է։ Հրաշալի, սպիտակ ծառ է, ինչ։ Սպիտակ ծառն էլ շատ լավ ծառ է, տեսեք ինչ լավ ծառ է։ Տտուկ չի տալիս, բայց լավ աճում է։ Արհեստական ծառ։ Пришли, да? Հա? Ես դա արդեն գալիս է, կատրիկոս բան են գալիս։ Ես արդեն շատ ժամանակ։ Դեք մի հատ գործի տեղ գանք, այսքան էլ կասեմ, գործի տեղ գալիս։ Շատ կատրիկոսն է գալիս։ Այդ կգանք մենք շարունակենք ընդեղ խոսանք։ Ցուցադրման հովանավոր